Ասեն ռեժիմա կասեք Պարոն Ռուստամյան։ Անկապ բան է, գաղտնիության ռեժիմ։ Բա ինչի՞ է ասում։ Փակվեցի չի նշանակում գաղտնիության ռեժիմ։ Բա ինչու՞ հենց ձեզ այդ հատուկ այդ պատգամավորների ոչ մի որովհետև ես չեմ համարում որ պատգամավորը պետք է հատուկ թույլատրություն ունենա ինչ որ ռեժիմների մասնակցելու ինչ առաջարկի խորհրդարանական երկում ես դիմեմ որպեսզի դուլ տան որ ես գաղտնիության հասանելիություն Մասնակից ինչ որ քվեարկություն բխի ընդհանրենք այս քննարկումից բխելու է այս գիտեն։ Ահա։ Քվեարկությունից ինչ չեն կարա զրկել։ Ոնց է քվեարկել։ Պատգամավորի սրբազան իրավունք, հա՞, այդ պարագայում բոլոր քվեարկությունները կդառնան անօրինական։ Եվ այդ դեպքում դառնում է որ այս ամեն ինչը իսկապես քամհաճույքով իրականացվող գործընթաց։ Անակնկալ է ձեզ համար Ալեն Սիմոնյանը ասել։ Ոնց պայմանավորվել են որ փակ լինի, բայց ոչ գաղտնիության ռեժիմ կիրառեն, որ Հայերի գործընկերները մնացին, չէ՞։ Եվ ովքեր որ ունեն, որովհետև իրան գաղտնիության հասանելիություն։ Ես չունեմ գաղտնիության հասանելիություն, ասաց ինչ հիմա, որովհետև ես հատուկ չեմ դիմում այդ մոտ 1 տասնյակ պատգամավորներ, մոտ 1 տասնյակ։ Մեզնից հիմնականում մեր խմբակցունից։ Պարոն Օհանյանն էլ հաստատ չի կարող մնալ։ Ահա դե անունները կարդացին էլ հիմա ինչ չեմ հիշում։ Ձեզ համար կոնֆորտեսելի չէ՞ որ ինչ որ մի բան անելու Ես տեսեք նա ամեն ինչ նախ փակ անելը մեր համար բացարձակվում էլի է, թե հասարակական հնչեղություն ունեցող հարց է։ Հասարակական հետաքրություն ներկայացնող հարց է։ Ինչո՞վ է բավարարվելու հասարակությունը այս փակմիստից։ Հա։ Այսինքն մենք մեր խնդիրը չենք լուծում բնականաբար։ Բայց իրանք չեն պատրաստ չեն բաց քննարկման։ Իրանք թափանցիկությունից, բացությունից միայն խոսում են, բայց իրականության մեջ այս մարդիկ ամեն ինչ փակ գաղտնի որոշումներ ժողովրդի թիկունքում կայացնելու մեծ փորձում են ու բնականաբար այդ մարտավարությունները շարունակում են։ Երբևէ չէր եղել որ հեռախոսներն էլ հավաքել տային պատգամավորները հեռախոս։ Չէ, հիմա ասեց հավաքում են բոլորի հեռախոսները, այո։ Այսինքն աբսուրդը նորից հաստատ իրա գագաթա կետի դեպի չէ։